Այսօր հրավիրված եմ ծնունդի, որտեղ կա հստակ dress code, 90-ականների ոճով պիտի բոլորս ներկայանանք։ Նախ մտածում եմ, որ դիմադրարումս ու մազերս շատ արտահայտիչ կանեմ։ Ուրեմն մազերիս այսպիսի объём տվեցի, հետո կհավաքենք, հիմա եկեք դիմադրարումն անենք։ Ինչպես ենք բոլորս իմ հասակակիցները տեսել եք մեր ծնողների նկարներում, իրենք շատ վառ դիմադրարումով են այդ տարիներին, դրա համար մի քիչ ավելի մեծ են երևում, քան հիմա են։ Ու տեսնենք իրոք այդ վառ դիմադրարումը մեծացնում է տարիքը։ Դիմադրարումս արդեն պատրաստ է, հիմա եկեք սանրվածքը ստանանք։ Ուզում եմ հագնել այս շորիկը, բայց ես իրեն 2 տարի չեմ հագել ու հնարավոր է իմ հագը չլինի։ Հիմա գնալու ենք, տեսնենք հագիս լինելու է թե ոչ։ Կարոշին խնդրեցի սուպերմարկետներից մեկից գտնել են մեծ կլոր օղերից, ինձ կարողացավ գտնել այս երկու տարբերակները։ Կարծում եմ, այս ավելի համապատասխան կլինի։ Այս իմ վերջնական տեսքը։ Ձմեռ է, կհագնենք ջինսից վերնահագուստ, 90-ականների ջինս է սթայլը։ Օ, էս պատիեզն ա։ Հա։ Յախք, ինչ էլ կեղտոտ պատիեզդ ա։